Heart of the Lord, serve Popcorn. Amen. Այսօր եկեղեցին կարդում է հռոմեացիների թղթից, 8-րդ գլխից, միասին ընթերցենք. Հանուն Հոր և Որդ Հո և Հոգվույն Սրբու, ամեն։ Հողություն եմ տալիս Աստծուն, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այսպես ուրեմն, ես ինքս մտքով ծառայում եմ Աստծո օրենքին, բայց մարմնականով մեղքի օրենքին։ Հետևաբար, հիմա դատապարտություն չկա նրանց համար, ովքեր Քրիստոս Հիսուսի մեջ են, ովքեր մարմնապես չեն քայլում, այլ ըստ հոգու։ Որովհետև Քրիստոս Հիսուսի մեջ ճեղող կյանքի հոգու օրենք ինձ ազատեց մեղքի և մահվան օրենքից, որովհետև այն, ինչ օրենքը չէր կարողանալ նրանով, որ այն թույլ էր մարմնավորի պատճառով, Աստված իր որդուն ուղարկելով մեղսունակ մարմնի նմանությամբ և մեղքի համար դատապարտեց մեղքը մարմնի մեջ, որպեսզի օրենքի արդարությունը կատարվի մեր մեջ, որ մարմնականին չենք հետևում, այլ հոգում, որովհետև մարմնավորին հետևողները մարմնավոր բաներ են մտածում, իսկ հոգուն հետևողները հոգու բաները, որովհետև մարմնավոր միտքը մահ է, իսկ հոգևոր միտքը կյանք և խաղաղություն, քանի որ մարմնավոր միտքն Աստծո դեմ թշնամություն է, որովհետև Աստծո օրենքին չի հնազանդվում և չի էլ կարող, և նրանք, որ մարմնավոր են, չեն կարող գոհացնել Աստծուն, բայց դուք մարմնավորի մեջ չեք, այլ հոգու, եթե Աստծո հոգին բնակվում է ձեր մեջ, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նա նրանը չէ, և եթե Քրիստոսը ձեր մեջ է, ապա մարմինը մեռած է մեղքի համար, իսկ հոգին կենթանի է արդարության համար։ Իսկ եթե նրա հոգին, որ հարություն տվեց Քրիստոսին, ձեր մեջ է բնակվում, ապա Քրիստոսին նրաններից հարություն տվողը ձեր մահկանացու մարմիններն է կկենթանացնի իր հոգով, որ բնակվում է ձեր մեջ։ Ուրեմն եղբայրներ, մենք պարտական չենք մարմնին, ըստ մարմնի ապրելու, որովհետև եթե մարմնավորապես ապրենք, կմեռնենք, իսկ եթե հոգով մարմնի գործերը սպանենք, կապրենք, որովհետև ովքեր Աստծո հոգով են առաջնորդվում, նրանք են Աստծո որդիները։ Որովհետև դուք կապանքի հոգի չստացաք, որ նորից վախի մեջ լինեք, այլ դուք որդեգրության հոգին ստացաք, որով մենք աղաղակում ենք Աբբա Հայր։ Հոգին ինքը վկայություն է տալիս մեր հոգուն, որ մենք Աստծո որդիներն ենք։ Եթե որդիներ, ապա նաև ժառանգորդներ, Աստծո ժառանգներ և Քրիստոսի ժառանգակիցներ, եթե հաղորդակից լինենք նրա չարչարանքներին, ապա նրա փառքին էլ հաղորդակից կլինենք։ Այստեղ այս հատվածը, որ կարդացինք, հստակ երևում է երկու ուղղություն, չէ՞, մարմնավոր կյանք և հոգևոր կյանք։ Հստակ մի քանի ձևով Պողոս Առաքյալը նույն միտքն է շեշտում, որ կա հոգևոր կյանք և կա մարմնավոր կյանք, որ մարմնավորը ժամանակավոր է և մահի է տանում, հոգևորը հավիտենական է և իսկական ճշմարիտ կյանքին է տանում։ Եվ Պողոս Առաքյալը մեզ որպես քրիստոնյաների, այստեղ հռոմեացիներին նաև մեզ որպես քրիստոնյաներից առաջարկում է, որ մենք հոգևոր քայլենք, հոգևոր ապրենք, որպեսզի հավիտենական կյանքով ապրենք։ Հայրերը ասում են, որ հոգևոր կյանքը կամ քրիստոնեական կյանքը ընդհանրապես ամենաշատը երևում է մարդու երեք բնագավառներում՝ միտքի մեջ, խոսքի մեջ և գործունեության մեջ։ Եվ Հիսուսն էլ խոսքի համար, մարդու խոսքի համար ասում է, որ դուք ձեր խոսքերով պետք է արդարանաք և դուք ձեր խոսքերով պիտի դատվեք։ Այսքան շատ կարևոր է մեր խոսքը, որ համապատասխանի մեր քրիստոնյա անվանը, մեր քրիստոնյա այս բարձր կոչմանը համապատասխանի մեր խոսքը, ինչ որ մենք խոսում ենք։ Այսքան մեր խոսքը, որ մենք խոսում ենք մարդկանց, մխիթարություն բերի, խաղաղություն բերի, հավիտենականին առաջնորդի, դեպի Աստծուն առաջնորդի, ոչ թե մեր խոսքերի պատճառով մարդիկ կայթակղության մեջ են գնեն, ոչ թե մենք սուտ խոսենք և այլն և այլն։ Այսինքն խոսքը շատ կարևոր է։ Շատ կարևոր է նաև մեր գործունեությունը, մեր կյանքը, պրակտիկա կյանքը, որովհետև նորից Աստվածաշունչը մեզ սովորեցնում է, որ դատաստանի օրը ամեն մարդ իր այս մարմնում եղած գործերի համապատասխան պետք է դատվի, պետք է վարձատրվի բարի գործերի համար և պետք է պատժվի Աստծուն հակառակ չար գործերի համար։ Այսինքն շատ կարևոր է
որ մեր քրիստոնեական անունը, հոգևոր անունը, որ կրում ենք մեր վրա, սա շատ բարձր անուն է։ Քրիստոսի անունը, որ կրում ենք մեր վրա, այս անվանը համապատասխան մենք կյանք վարենք, որպեսզի այսպես չարատավորենք այդ անունը։ Սակայն հայրերը, եկեղեցու հայրերը ամենամեծ կարևորությունը տալիս են մարդու մտքին, բացատրելով սա նրանով, որ ինչ որ մարդը խոսում է կամ անում է, սա մտքի արգասիքն է իրը։ Այսինքն մարդը ինչ որ մտածում է, նայա խոսում, ինչ որ մտածում է, որ նա ճիշտ, որ նա սխալ, նայա գործում։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք ճիշտ միտք ունենանք, մեր միտքը քրիստոնեական լինի, մենք Քրիստոսի ուզած ձևով մտածենք, մենք Քրիստոսի միտքը ունենանք, որովհետև իրոք մենք որ մի բան խոսում ենք, հիմա այս որ խոսում եմ, մտքիս մեջ կա, չէ՞ դա որ խոսում եմ։ Եվ որ մտքիս մեջից դուրս գա խոսքը, վերանս կբացվի, կփակվի, բայց չեմ իմանա ինչ խոսեմ։ Ես որ գալիս եմ այստեղ քարոզի, մտածում եմ, ասում եմ, սկզբից սրա մասին խոսեմ, հետո նրա մասին կխոսեմ, հետո այստեղ ինչ-որ բաներ եմ գրել, հետո կխոսեմ։ Այսինքն իմ մտքով ես ինչ-որ բաներ եմ մտածել, և հիմա այդ գործունեությունը իմ մտքի արգասիքն է, որ խոսում ենք։ Եվ մարդիկ շատ կարևորում են միտքը, որովհետև և մեր թշնամին էլ է շատ կարևորում։ Եվ երբ որ ուզում է ժողովրդին մեղքի մեջ գցի կամ մարդկանց ուզում է աստծուց չեղի, ինքը մտքեր է տալիս, սխալ մտքեր, աստծուն հակառակ մտքեր։ Օրինակ, բացատրեմ ձեզ շատ պարզ օրինակով, ենթադրենք, Աստված ասում է՝ մի շնացիր, հա՞, և մենք մեր մտքի մեջ հիշում ենք սա։ Թշնամին տարբեր ձևերով, տարբեր եղանակներով մեզ ասում է՝ դե էդի նորմալ բան է, ոչինչ, հեսա այդպես աշխարհում բոլորը դրանով են զբաղված, և այսքան այս միտքը, որ սկսում է մեր մեջ զարգանալ, աստծուն հակառակ միտքը, սկսում է պտուղ տալ, և ես մտածում եմ, որ և այս գաղափարը սկսում եմ ես տարածել, կարող է պատահի ես ինքս չանեմ դա, բայց որ սկսում եմ տարածել, նպաստում եմ, այսինքն աստծու հակառակ մի գործողության, աստծու հակառակ մի երևույթի, որը այո, գայթակղության, այսինքն պետք է, որ մտքերի մեջ մարդու միտքը ճիշտ լինի, քրիստոնեական լինի։ Նույնիսկ եթե մարդը սուտ է խոսում, ասենք մարդը ուրիշ բան ասում, բայց ուրիշ նպատակ ունի, ուզում է մարդուն խաբի, մեկ այլի մտքի մեջ է իրա ծնվել, թեկուզ իրա խոսքը սուտ է, այսինքն բայց ուզում է մարդուն, որպես ճշմարտություն ծախի, մեկ այլ մտքում ինքը ունի, որ խաբի այդ մարդուն, այսինքն հետ էլ է մտքի արգասի, մարդը լինում է, չէ՞, ասում են իրա խոսքերը իրա արածները չի բռնում, այդպես չի, շատ հաճախ, բայց մարդը իրա մտքում գիտի, որ իրա խոսքերը իրա արածները չի բռնում։ Այսինքն եթե իմ խոսքը իմ արածի հետ չի բռնում, իմ միտքը պետք է փոխվի, որ իմ խոսքերը իմ արածների հետ բռնեն։ Եվ հայրերը բացատրում են սա այսպես, որ մեր մտքերը պետք է մենք հստակեցնենք, քանի որ երբ որ մարդը մեղավոր չէր, երբ որ մարդը աստծո հոգեով էր առաջնորդում, հոգին իշխում էր մտքի վրա, միտքը մեր ուղեղը իշխում է մեր ամբողջ մարմնի վրա, չէ՞, ինչը որ մենք անում ենք, խոսում ենք, մեր միտքն է մեր վրա իշխում։ Եվ այն ժամանակ հոգին աստծո հետ ուղիղ հարաբերություններ ունենալով, ճշմարիտ հարաբերություններ ունենալով, ճշմարտություն էր թելադրում մեր մտքին, մեր միտքը պարզ էր, ազատ էր, և մեր միտքը թելադրում էր մեզ, և մենք ճիշտ էինք ապրում, բայց մենք ասելով ես նկատի ունեմ անմեղ մարդուն, Ադամին, բայց երբ որ մենք մեղ գործեցինք, Ադամը մեղ գործեց, մեր միտքը, մեր հոգին կարծես թե կտրվեց աստծուց, սկսեց մահապրել, և մեր միտքը հիմա ղեկավարվում է մեր տարբեր տեսակի մեղավոր ցանկություններից, տարբեր տեսակի գայթակղություններից, և մեր միտքը ղեկավարվելով սրանցից, այսպես տարբեր ցանկություններից ելնելով, տարբեր բաներ է սկսում մեզ թելադրել, և մարդու միտքը սկսում է մարդուն թելադրել այնպիսի բաներ, որը մարդուն դեմ են, աստծուն դեմ են, և այսպես մարդը ընկնում է մեղքերի մեջ։ Դրա համար այսպես Պողոս առաքյալը առաջարկում է մեզ, որպեսզի մենք հոգի օրենքով հոգու քայլենք, ոչ թե մարմնավոր, որտեղ մեր միտքը մեղավոր մարդու միտքը մարմնական է, մարդը մարմնական բաներ է ցանկանում, մարմնավոր բաներ է ցանկանում, որը ի վերջո մահվան է տանում, բայց երբ որ մենք որպես քրիստոնյաներ ճանաչեցինք ճշմարտությունը կամ փորձում ենք ճանաչել աստծուն օրորի ավելի մոտիկից, ժամ առ ժամ ավելի մոտիկից, մեր միտքը պետք է փոխվի, մեր մտածելակերպը պետք է փոխվի, մեր բաները պետք է փոխվի, և ահա այստեղ տեսնում ենք, այո, եվ տեսնում ենք, որ ասում են, նրանք, ովքեր Քրիստոս Հիսուսի մեջ են, մարմնավորապես չեն քայլում, այլ ըստ հոգու, և նրանք, որ մարմնավոր են, չեն կարող գոհացնել աստծուն։ Եվ ասում է, եթե Քրիստոսը ձեր մեջ է,
ապա մարմինը մեռած է մեղքի համար, իսկ հոգին կենթանի է արդարության համար։ Ահա մի քանի բան եմ ուզում քննենք այսօր, հակառակ ցանկություններ, ինչը որ մարմինը, ինչը որ աշխարհն է մեզ առաջարկում, եւ ինչը պետքա որ մենք որպես քրիստոնյաներ ցանկանանք։ Քանի որ ասացինք, որ աշխարհային այս ցանկությունը, մարմնական ցանկությունը իշխում է մեր վրա, մեր մարմնի վրա, մեր մտքի վրա, մեր հոգու վրա, ապա պետքա մենք մեր մտածելակերպը, ցանկությունները փոխենք։ Ինչ որ մարդը ցանկանում է, այդ էլ սկսում է փնտրել այս աշխարհի մեջ, այդպես չի, եւ փնտրում է որ գտնի, որտեղ է ցանկանում։ Մենք էլ որպես քրիստոնյաներ ճիշտ բաներ ցանկանանք եւ փնտրենք մեր կոչումի համապատասխան բաներ։ Հիմա այստեղ ես, ինչպես ասացի, դուրս եմ գրել մի քանի բաներ, որոնք մարդիկ ցանկանում են, եւ մենք նայելով այս ցանկություններին, նայելով նաեւ մեր մեջ, թե մենք ինչ ենք ցանկանում, ուղենք մեր ցանկությունները, ճշտենք։ Բայց ինչեւ էս ցուցակը, որ կարդամ, սիրելիներ, եւ քննարկենք միասին, ուզում եմ մի շատ կարեւոր մի բան ասել ձեզ։ Մենք հոգեորներս նաեւ մարմին ունենք եւ մարմնական կարիքներ ունենք, եսի մենք բոլորս գիտենք։ Ես չեմ ուզում այստեղ գամ եւ կարծիք ստեղծվի, թե մենք ոչ մի մարմնական կարիք չունենք։ Մենք բոլորս էլ մարմնական կարիքներ ունենք, եւ ով է ստեղծել մեր մարմինը։ Մեր Տեր Աստվածն է ստեղծել, եւ մեր Տեր Աստվածը գիտի այդ, որ մեզ այդ բաները պետք են։ Հիսուսը իր քարոզի ժամանակ ասում էր, որ Աստված գիտի, որ այդ բաները ձեզ պետք են, չէ՞։ Բայց դուք նախ խնդրեցեք երկնքի արքայությունը, նրա արդարությունը, եւ այդ բաները կտրվեն ձեզ։ Այսինքն այստեղ առաջնահերթության խնդիրն է, ոչ թե մեզ ուտելիք պետք չի, մենք պետք չի ուտելիքի մասին մտածենք, մենք պետք չի հագուստի մասին մտածենք, մենք պետք չի հոգանենք, մենք պետք է մտածենք, ցանկանանք Աստծո արքայությունը, դրանք իրոք մեզ պետք են եւ Աստված կտա։ Այսինքն առաջնահերթ ամենակարևոր բաները չթողենք երկրորդական բաների կամ երրորդական բաների հետևից ուրեմն գնանք։ Հիմա այս բաները, որ պիտի խոսենք, ուրեմն այս բանը ձեր մտքի մեջ ունեցեք, հա, որ մենք առաջնահերթության մասին ենք խոսում, առաջնահերթության։ Եվ այստեղի աշխարհիկ մարդը, որը Քրիստոսին չի ճանաչում, առաջնահերթ ինչ որ բաներ է ցանկանում։ Օրինակ, ինչ են ցանկանում մարդիկ։ Մարդիկ ցանկանում են երջանկություն եւ ապահովություն, չէ՞, այս կյանքի մեջ։ Ուզում են ապահովում լինեն, երջանիկ լինեն, ուրախ լինեն։ Իսկ քրիստոնյան պետքա ցանկանա սրա հոգևոր բանը, որն է մեր երջանկությունը, մեր ապահովությունը։ Երբ որ մեր սիրտը Քրիստոսով հանդարտ է, խաղաղ է, երբ որ մենք ունենք առաքինությունների բոլոր լեցունությունը, որ Աստված տալիս է մեզ, այսինքն մեր երջանկությունը կախված է, արդյոք մեր սիրտը Աստծո պատվիրաններով է քայլում, թե չէ, արդյոք մեր խիղճը հանգիստ է, թե չէ, սա է մեր ապահովությունը, սա է մեր երջանկությունը։ Մարդիկ ուզում են ազատ լինել այս աշխարհում, ոչ մեկին չի ենթարկվել, չէ՞, ինչ ուզեն անեն, սա մարդկային ցանկությունն է այս աշխարհի։ Մենք որպես քրիստոնյաներ պետք է ճշմարիտ ազատությանը ցանկանանք, որ Հիսուսը ասում էր, երբ որ ես որդին ձեզ ազատի, դուք ճշմարտապես ազատ կլինեք, որովհետև ցանկացած ազատ մարդ այս աշխարհի մեջ մեղքի գերի է։ Բայց եթե մենք մեղքերից ազատվենք, մենք ճշմարտապես ազատ կլինենք եւ Աստծո որդիներ կկոչվենք։ Մարդիկ ցանկանում են հաղթել մեկը մյուսին, երբ որ վիճաբանությունն է, թեկուս լեզվակռիվ, թեկուս իսկական կռի, մարդիկ ուզում են հաղթեն, չէ՞, ուզում են այսպես վանել։ Բայց Աստված մեզ առաջարկում է, որ մենք ինքներս մեզ հաղթենք, այսինքն մեր ներսի չարիքը, մեր ներսի այդ բնությունը, վատ մեղքը, սա է իսկական հաղթանակը քրիստոնեական, եթե մենք կարողանանք մեր ցանկությունների վրա իշխել, մենք ինքներս մեզ հաղթել։ Մարդիկ ցանկանում են տիրել, ղեկավարել մարդկանց, մարդկանց վրա իշխել, չէ՞, մարդկանց այսպես բանալ, կառավարել։ Բայց մենք Աստված քրիստոնյաներիս առաջարկում է, որպեսզի մենք իշխենք մեղքի վրա, մեր ցանկությունների վրա, եւ կառավարենք մեր մարմնական ցանկությունները, որ հանկարծ այս ցանկություններից դրդված Աստծո հակառակ կյանք չվարենք։ Մարդիկ ցանկանում են, այս աշխարհի մարդիկ ցանկանում են վրեժխնդիր լինել իրենց ճշնամիներին։ Երբ որ մեկը իր ճշնամին է, իրան մի վատություն արել, ուզում են վրեժխնդրել անպայման։ Բայց մենք որպես քրիստոնյաներ պետք է աղոթենք մեր ճշնամիների համար, բարիքանենք մեր ճշնամիներին, մի խոսքով բարիով հաղթենք չարին։ Սա է քրիստոնյաների վրեժը։ Բարիով հաղթում ենք չարին։ Հիմա այս բաները, որ կարդում ենք, եկեք ամեն մեկս մեր սրտի մեջ տեսնենք, արդյոք մենք համապատասխանում ենք
հոգևոր քրիստոնյա անվանը, թե մենք շատ ավելի այստեղ աշխարական կամ մարմնավոր մարդիկ ենք։ Մարդիկ ցանկանում են առողջ մարմին ունենալ։ Քրիստոնյան առաջերտին պետք է մտածի իր հոգու մասին, հոգու առողջության մասին։ Ասացի Աստված է ստեղծել մեր մարմինը, եւ մեր մարմինը մենք ուզում ենք որ առողջ լինի, լավ ենք անում։ Մեր մարմնում պետք է Սուրբ Հոգին բնակվի որպես Քրիստոսի տաճար, դրա համար ենք մարդկանց ասում՝ մի ծխեք, չէ՞, մի փչացրեք ձեր մարմինը, մի մրսեք, մի հիվանդացեք, որտեղ մեր մարմինը կարևոր է։ Բայց ես ասում եմ, նորից առաջնահերթության հարցն է այստեղ։ Մեր հոգին ավելի առաջնային է, մեր հոգին ավելի կարևոր է Աստծո համար եւ մեր համար, որտեղ այս մարմինը փտելու է, հող դառնա, բայց մեր հոգին հավիտենական է։ Այսինքն մենք որպես քրիստոնյաներ առաջերթին պետք է մեր հոգու մասին մտածենք, որպեսզի մեղքերից ազատ, ամեն տեսակի հանցանքներից ազատ լինի եւ առողջ լինի եւ կարողանա Աստծո հետ հարաբերվել։ Մարդիկ սիրում են խոսել մարդկանց հետ եւ այսպես ժամեր անցկացնել մարդկանց հետ, տարբեր խոսակցություններ, լավ, վատ եւ այլն, բայց դու աշխատի որպես քրիստոնյա խոսել Աստծո հետ եւ մարդկանց հետ ավելի շատ աշխատենք լռել։ Մի քիչ դժվար է, բայց աշխատենք, մենք պետք է աշխատենք մեր առաքինությունները զարգացնելու վրա։ Մենք պետք է մի քիչ տարբերվենք այս աշխարհի մարդկանցից, մենք պետք է Քրիստոսի կերպարանքը մեր վրա ունենանք, եւ այս կերպարանքը կեղծավոր պետք է չլինի, այլ իրոք մեր ներսից պիտի գա։ Մարդիկ սիրում են նվերներ ստանալ մարդկանցից, տարբեր բաներ ստանալ մարդկանցից, չէ՞, բայց մենք որպես քրիստոնյաներ պետք է սիրենք տալ, նվիրել։ Հիսուսը ասում է Պողոս Առաքյալի բերանով, ասում է ավելի լավ է տալը, քան ստելեսնել, այսպես չի։ Այսինքն մենք ուզենանք Քրիստոսի նման ապրել այս կյանքը։ Մարդիկ սիրում են հարուստ եւ լավ տուն ունենան, որ այդ տան մեջ այսպես ապրեն եւ ամոթ չլինի իրանց, երբ որ իրանց բարեկամները, հարևանները կնեսեն։ Բայց Աստծո զավակը քրիստոնյան ավելի շատ պիտի մտածի երկնային իր տան մասին, ինչ տուն ինքը կունենա երկնքում, ինչ տուն պիտի պատրաստի ինքը այդ երկնքի, Աստված ինչ ձևի տուն պիտի պատրաստի իրան իր գործերի համապատասխան։ Ահա մենք պիտի մտածենք, որ Աստծո տան մեջ, ինչպես Դավիթ ասում է, ամբողջ հոգով, ամբողջ սրտով խափապում է Աստծո տան մեջ մնակվել, չէ՞, իմ ամբողջ օրերի մեջ։ Ահա այսպես պետք է մենք ցանկանանք, հիշելով, որ ես մեր երկրավոր ամեն ինչը մենք պանդուխտներ ենք, մեր ամեն ինչը ժամանակավոր է, եւ այսպես պետք է Աստծո տան համար մտածենք։ Մարդիկ սիրում են թանկ հագուստներ հագնել, ճոխ հագուստներ, այսպես գեղեցիկ Երևան, բայց մեր հագուստը քրիստոնեական հագուստը պետք է լինի խոնարհությունը, համբերատարությունը, սերը, այսպես մենք պիտի հագնված լինենք Աստծո ամեն տեսակի ուրեմն առաքինություններով, եւ որպեսզի ասում մի կամ Պողոս Առաքյալ ասում է Քրիստոսին հագեք ձեր վրա, մեր հագուստը պետք է լինի քրիստոնեական մեր վարքը, մեր ուրեմն կարգը եւ օրենքը քրիստոնեական մեր վրա պետք է լինի ամեն տեսակի խոնարհությամբ, համբերությամբ, հեզությամբ, պետք է մարդկանց ուրեմն ցույց տան Քրիստոսի քաղցր, ուրեմն համ։ Մարդիկ սիրում են համեղ սնվել, լավ ուտել, ես էլ եմ սիրում լավ ուտել, բայց նորից եմ ասում, առաջնահերթությունը կարևոր է մեր համար, եթե ցանկացած բան, ինչ են եկեղեցին պահպանում, ցանկացած բան, որ արգելում է, որ ժամանակ ախլում ավելի, քան թե Աստծո հետ շփվելը, մարդիկ պետք է կարողանան հրաժարվել դրանից։ Մենք պետք է ավելի գերադասենք Աստծո խոսքը։ Օրինակ մենք կարող ենք այսօր ագին մարդ չէ եկել, չգիտեմ ինչի չէ եկել, ոչ մեկին մենք դատավոր չենք, դատաստան չենք, բայց մենք կարող ենք ինչ որտեղ գնալ, ընդհանրենք Իրաքիա, չէ՞, կաֆե մաֆե նստել մեր համար, բայց մենք որոշեցինք, որ ոմանքս նույնիսկ ես գիտեմ, որ սոված ենք եկել, պատարակից ենք եկել եւ այլն, բայց մենք նախընտրեցինք գալ այստեղ Աստծո խոսքը լսել, եւ սա կարևոր է, ճիշտ ենք արել, որովհետեւ մենք առաջերթին պետք է փնտրենք Աստծո խոսքը, մնացած այդ երակուները Աստված կտա մեզ։ Եվ սա շատ կարևոր է մեր այս տարվա, այս դարի, այս վերջի ժամանակների քրիստոնեությունը շատ աշխարհիկ է, մարդիկ ուզում են Աստծուն օգտագործեն, որպեսզի հասնեն իրենց աշխարհիկ նպատակներին։ Մարդը ենթադրենք մեծ խելք չունի, կամ ասենք մեծ ֆիզիկական ուժ չունի, չի կարող այս աշխարհում ինչ-որ բանի հասնի, ինչ-որ բանի ասելով աշխարհիկ նպատակներ, էլի մարդիկ շատերը ասում են, մի հատ էլ փորձենք Աստծուն մեզի ծառայացնենք, Աստծո միջոցով մեր ուզածներին հասնենք, այսինքն մտածում են աղոթք անենք, գնանք եկեղեցի, միգուցե Աստված օրհնի, մենք հարստանանք, մենք լավ ուտելիք ունենանք, լավ շուն ունենանք, այսինքն մարդիկ բաներ են ցանկանում, աշխարհիկ բաներ են ցանկանում, ուղղակի Աստծուն էլ
օգտագործում են ծրագրերին հասնելու համար, բայց քրիստոնեությունը սիրելիներս, քրիստոնեությունը հրաժարվելու կրոնը։ Մենք պետք է ամեն բանից հրաժարվենք աստծուն գտնելու համար, ոչ թե աստծուն եկալենք, որ այդ բաները ունենա։ Ինչ որ աստված կտա, մեզ կտա, ինչ որ չի տա, չի տա։ Մենք պետք է պատրաստենք հրաժարվել։ Մենք հայրերից ենք օրինակ վերում, ասում ենք, ես ինչ հայրս ենց ասես, դենց ասես, ո՞նց են իմաց ես բաները, որ ասել են։ Մարդիկ հրաժարվել են, իրենց պալատներից են հրաժարվել, իրենց ունեցվածքից են հրաժարվել, իրենց դիրքերից, իրենց պաշտոններից հրաժարվել են, որպեսզի աստծուն շահեն։ Երբ որ շահել են, իսկին չեն հրաժարվել, որտեղ տեսնեն, որ էսի խանգարում է իրենց։ Այսինքն մենք չպետք է աննպատակ վեր կենանք հրա, հիմա ես օրինակ ընտանիք ունեմ, գրամ տունս ծախեմ, բաժանեմ աղքատներին, երեխեքս կինը սոված մեռնեն, հա։ Սա չի նպատակը, սա է, որ տեսնենք ինչն է մեզ խանգարում աստծուն մոտենալ, ինչն է մեզ խանգարում, եւ սրանից մենք պետք է հրաժարվենք։ Եվ սա շատ կարևոր է, ուրեմն, ինչ որ խոսում ենք հիմա, կարևոր է, նորից եմ ասում, այն առումով, որ մենք ինքներս մեր սրտի մեջ քննենք, արդյոք մենք մարնավոր ենք, ինչ ենք մենք ցանկանում։ Ի վերջո ինչ որ ցանկանում ենք, այդ ենք մենք, էլի։ Չէ՞, ինչ որ մեր սրտի մեջ կա, սա է մեր նպատակը։ Մենք տեսնենք, ինչ ենք մենք ցանկանում, թե սխալ բաներ ենք ցանկանում, ճշտենք, աստվածային, քրիստոնեական բաներ ցանկանանք եւ ցանկանանք ու փնտրենք եւ գտնենք այդ բանը։ Ով փնտրում է, նրան Աստված կտա։ Մարդիկ ուզում են, որ հայտնի մարդկանց ծանոթ լինեն, չէ՞, այդպես հայտնի ընկերներ ունենան եւ գլուխ են գնում այս բաների համար։ Բայց մենք որպես քրիստոնյաներ պետք է աշխատենք Քրիստոսի ընկերը լինել եւ նրա սրբերի։ Քրիստոսը վերջին օրերին իր երկրավոր կյանքի աշակերտներին հավաքած ասում է, ես ձեզ հիմա ընկեր եմ անվանում։ Չէ՞, այլևս ծառա չեմ անվանում։ Ծառան ընկերոջից ինչո՞վ է տարբերվում, որ նախ ընկերը ավելի մտերիմ է, բայց այդ ընկերությունը երկկողմանի է, երկկողմանի սեր կա ընկերության մեջ։ Ծառան է նա, որ Տերը ասում է, ինքը պետք է անի։ Սիրի տիրոջը, չսիրի, էական չի, բայց ընկերը երկկողմանի սեր կա։ Աստված միշտ մեզ սիրում է։ Երբ որ մենք էլ սիրենք Աստծուն, սիրենք Քրիստոսին, Քրիստոսի ընկերները կդառնանք եւ իր ասածները սիրով կանենք։ Ահա այսպես Աստված ուզում է, որ մենք ընկեր լինենք իրան։ Քրիստոսն է իր ընկերությունը առաջարկում։ Քրիստոսից մեծ մեկը կա այս տիեզերքի մեջ։ Հիմա ես ենթադրենք Հռոմի Պապին չեմ ճանաչում, շատ եմ հարգում այդ մարդուն, որ իր ամբողջ առասները ցույց են տալի, որ կարգին քրիստոնյա, լուրջ քրիստոնյա, ամենայն դեպքում մինչև հիմա այդ ենք տեսել, ուրիշ բան չենք տեսել այդ մարդուն։ Բայց հիմա ես պարզակ ուզենամ ասենք, թե իրան ճանաչեմ, բայց սա բան չի։ Այսպես եթե չճանաչեմ էլ ոչինչ, բայց եթե ես Քրիստոսին չճանաչեմ, սա է իմ դժվարությունը եւ իմ փորձանքը։ Դրա համար մենք աշխատենք Քրիստոսին ճանաչել եւ այն ընկերներին, այն քույրերին, եղբայրներին, որ Քրիստոսը տվել է մեզ։ Այսինքն մենք աշխատենք ընկերություն անել Աստծո սրբերի հետ։ Սա է քրիստոնեական ցանկությունը։ Մարդիկ սիրում են հարստություն, ունենան հարստություն, չէ՞, ցանկանում են հարստություն ունենալ։ Աստված մեզ առաջարկում է, որ մենք հարստանանք բարի գործերով եւ մեր ամբողջ հարստությունը երկնքում դիզենք։ Ճշմարիտ հարստությունը, ուրեմն, մեր այն առասներն են, որ Աստված գրանցում է եւ այնտեղ մեր ամեն բարի գործի համար մեզ պիտի վարձատրի։ Մարդիկ սիրում են գովասանք, փառք, բայց քրիստոնյան պետքա փախնի մարդկանց փառքից, մարդկանցից փառք պետք չփնտրի, որտեվ ավետարանը մեզ սովորացնում է, ասում է, Աստծո փառքը չուզեցին, ապա մարդկանցից փառք փնտրեցին։ Այն մարդիկ, ովքեր մարդկանցից փառք են փնտրում, Աստծո փառքից հրաժարվում են, որովհետև մարդկանցից փառք փնտրողը սկսում է մարդկանց հաճոյանը եւ սկսում է բաներ անել, որ Աստծուն հաճելի չի, որպեսի մարդիկ իրան գովեն, իրան փառավորեն։ Բայց մենք պետք է փախնենք, որպես քրիստոնյաներ պետք է փախնենք այս մարդկային, ուրեմն, սրտիս փառքերից եւ իսկական փառք ունենանք հաջորդ կյանքում, երբ որ Աստված իր փառքը կնվելի մեզ։ Մարդիկ ուզում են շատ բան իմանալ, շատ ինֆորմացիա ունենալ, բայց Աստված մեզ առաջարկում է, որ մենք ինքներս մեզ ճանաչենք։ Ինչ հաշնակում ինքներս մեզ ճանաչել, ահա այս ենք անում հիմա։ Այսինքն ես մտածում էի, որ ես հոգևոր մարդ եմ, բայց երբ որ սկսում եմ ինձ հարցեր տալ, արդյոք իմ ձգտումները հոգևոր է, արդյոք իմ ցանկությունները հոգևոր է, ինչի ես այս բանը խոսացի, ինչի ես այս բանը արեցի, սկսում եմ ինձ ճանաչել, որ լավ էլ ես մարմնավոր եմ, լավ էլ մեղավոր եմ փաստորեն, երբ որ սկսում եմ ինձ ճանաչել, սկսում եմ չդատել իմ քրոջը եղբորը, քանի որ երբ որ ես սկսում եմ դատել, ես նշանակում եմ մի ինձ դնում եմ ինձ լավ դիրքի մեջ, իրան վատ դիրքի մեջ, սկսում եմ իրան դատել, բայց երբ որ ես ինքս ինձ սկսում եմ ճանաչել, տեսնում եմ, որ ես
փրկության կարիք ունեմ, ես փրկչի կարիք ունեմ, Քրիստոսի կարիք ունեմ, դրա համար մի աշխատեք, շատ բան իմանալ, շատ բան լսել, շատ ինֆորմացիաներ աշխատեք, ինքներդ ձեզ քննել, ինքներդ ձեր մասին շատ բան իմանալ, որովհետև ամենամեծ խաբեությունը դա ինքնախաբեությունն է եւ ամենացավալի խաբեությունը։ Մարդը ամբողջ կյանքը կարող ապրի ինքը իրան վստահեցնելով, որ ինքը արդար է, ինքը փրկված է, մեկ էլ դատաստանի օրը բարձրի, որ ինքը իրան չի ճանաչել, իր սրտի մեջ ամեն տեսակի մեղք ա եղել, ամեն տեսակի հանցանք ա եղել, Աստծո հանդեպ ատելություն ա եղել, միջդեռ ինքը մտածում էր, որ ինքը Աստծուն սիրում է։ Մենք կանենք մեր քնները, մեր սրտերը քննենք, տեսնենք ինչ ա մեր սրտի մեջ, ինչ ենք մենք Աստծո հանդեպ մտածում, ինչ ենք մենք մտածում մեր եղբոր կրոջ հանդեպ, որ Քրիստոսի մարմնի անդամներն ենք։ Խոսեցինք սրա մասին, բայց մի հատ էլ ասեմ։ Մարդիկ ուզում են ուրիշներին հաճելի լինեն, որ մարդիկ իրենց մասին լավ խոսան, չէ՞, այսպես չբամբասեն, ասեն, էսի լավ տղա է, լավ աղջիկ է, լավ քույր է, լավ աղբայր է, բայց մենք որպես քրիստոնյաներ պետք է Աստծուն հաճեսնենք, որտեղ Պողոս առաքյալն ասում էր, եթե ես ուզենայի մարդկանց հաճեսնեի, ի՞նչ գործ ունեի, որ հիմա տառապում եմ, անիծվում եմ, չէ՞, որտեղ Պողոս առաքյալը լավ էլ հաճելի էր, հրեաներին հաճեսնում էր եւ Աստծո եկեղեցին հալածում էր, հենց որ ճանաչեց ճշմարիտ Աստծուն, սկսեց տհաճ լինել հրեաների համար, հափնտրում էին, որ իրան սպանեն, այնքան տհաճ էր, բայց ինքը Աստծուն հաճելի էր։ Այսինքն Պողոս առաքյալին հետևելով մենք էլ պետք է ամեն ձևով աշխատենք Աստծուն հաճեսնել, ոչ թե ուրեմն մարդկանց։ Բայց մյուս կողմից էլ Աստված մեզ առաջարկում է, որ մենք մեր ձավորին հաճելի լինենք, որպեսզի նրան առաջնորդենք Աստծուն։ Սա էլ այսինքն Աստծո հաճելի լինելու մի ձևն է։ Մենք մարդկանց հետ պետք է այսպես քաղցր խոսենք, սիրով խոսենք, հանդարտ խոսենք, մի նպատակ է մար, որ այս մարդիկ մեղք են, կործանվում են, էլի, իրաց բերենք Աստծուն, որ փրկվեն։ Այս առումով կարող են մարդկանց հաճո լինել, բայց սա Աստծուն հաճո լինելը ոչ թե մարդկանց, այսինքն մենք ուզում ենք այնքանով ենք իրաց հաճո լինում, մինչև որ իրաց բերենք եւ Աստծուն ճանաչենք։ Ուրեմն մենք ամեն դեպքում պետք է աշխատենք Աստծուն հաճելի լինել, ոչ թե մարդկանց։ Մարդիկ ուզում են, որ մարմնավոր հանգիստ ունենան, հանգիստ լինեն, այսպես նեղություն քիչ քաշեն, բայց մենք որպես քրիստոնյաներ պետք է աշխատենք խաղաղ խիղճ ունենալ, հանգիստ միտք ունենալ, մտնել այս շաբաթի մեջ, որ Աստված առաջարկում է։ Աստված իր բոլոր գործերը ավարտեց, մտավ շաբաթի մեջ, մտավ հանգստության մեջ, եւ սա խորհուրդ էր, որ տվեց եկեղեցուն, ասում է՝ դուք էլ ամեն բաներից դադարեք, մտեք Աստծո հանգստի մեջ։ Աստծո հանգիստը 7-րդ օրը, սա շատ մեծ խորհուրդ ունի, մի օր սրա մասին հատուկ կխոսանք, որ 7-րդ օրը Աստծո հանգիստն է եւ Աստծո շաբաթն է եւ իմի խոսքը սրա մասին հույս ունեմ, մի օր կխոսանք եւ ավելի մանրամասն կխոսանք, բայց մեզ պետք է, որ մեր խիղճը, մեր միտքը, մեր հոգին խաղաղություն ունենա, Աստծո հանգստի մեջ լինի, հանգիստ լինենք, եւ սա մեր խիղճը, մեր սիրտը, մեր միտքը, որ մեզ այսպես աստվածային հանգիստ ունենանք, մենք էլ մնացած հանգիստները արդեն մեզ համար այդքան կարևոր չեն լինի, որովհետև մարդիկ, որ անհանգիստ են, շատ մեծ գործունեություններ են ծավալում, իրաց քիչ անհանգիստ է, իրաց շատ գործերի է բրդում, մարդիկ ուզում են գնան շատ գործ անեն, շատ բան անեն, վազեն ըստեղ, վազեն ընդեղ, բան որտեղ իրաց քիչ անհանգիստ է, իրաց ներս անհանգիստ է, իրանք ուզում են այսպես հանգստացնել, բայց խաղաղ մարդը, հանգիստ մարդը, երբ որ ինքը խաղաղ է, հանգիստ է, նախ լսում է Աստծո ձայնը, ինչ Աստված ուզում, որ ինքը իր, որ այդ մարդը անի, կարող է Աստված կոնկրետ ինձ ասում, դու ոչ մի բան մի արա, չէ, ես պիտի գնամ մի բան անեմ, քանդեմ Աստծո գործը, բայց ես որ խաղաղ չլինեմ, ո՞նց Աստծո ձայնը կլսեմ, այն մեկին էլ ասում է, գնա այս արա, այն արա, չէ, ենթադրենք, եւ այսպես պետք է մարդը ներքին խաղաղություն ունենա, որպեսզի Աստծո ձայնը լսի եւ արտաքին խաղաղությունը ինքը կարողանա խաղաղության այսպես անոտ լինի մյուսների համար։ Ինչպես Սուրբ Ֆրանցիսկ Ասիսացին աղոթում էր, միշտ էս մի աղոթներ անում, ասում էր, Տեր Աստված ինձ խաղաղության անոտ դարձրու ուրիշների համար։ Մարդիկ ցանկանում են ուժեղ մարմին ունենալ, ուժ ունենալ, բայց քրիստոնյան պետք է ցանկանա զորավոր, ուժեղ հավատ ունենա, որպեսզի դիմադրի փորձություններին, դիմադրի դժվարություններին, այս դժվարությունները միշտ գալու են, միշտ լինում են փորձություններ, այս աշխարհը քանի կա, Սատանան կա, եւ ինքը այսպես պատերազմներ է հրարում, փորձություններ, այսպես տարբեր մարդկանց միջոցով, տարբեր իրավիճակների միջոցով, քրիստոնյան պետք է ուժեղ հավատ ունենա, որպեսզի այս բանի մեջ ուրեմն ինքը զորավոր կանգնի եւ չընկնի հանկարծ, ուրեմն իր հավատը չկորցնի։ Մենք պետք է ցկտենք, այսինքն ոչ թե մարմնական, այսպես ուժ ունենանք, այլ զորավոր հավատ ունենանք, որպեսզի մենք կարողանանք
փորձությունների եւ դժվարությունների դեմ դնել։ Մարդիկ ուզում են այս աշխարհում երկար ապրել եւ ճիշտ են անում։ Ընդհանրապես մահը հակառակ մի բան է մարդկային երիտասարդության։ Աստված ոչ մեզ ստեղծեց, անմահ ստեղծեց։ Դրա համար մարդը վախում է մահից, որտեղ մահը մեր բնական բան չի, սա անբնական բան։ Մեղքի վարձք է սա, ոչ թե բնականորեն Աստված մահը դրել մարդու մեջ։ Դրա համար մարդիկ ուզում են երկար ապրել։ Սա այն ճշմարիտ հավիտենական կյանքի, այսպես աշխարհային բանն է, ոնց ասեմ, պրոյեկցիան է, որ մարդը հոգի ունենալով, հավիտենական հոգի ունենալով, ցկտելով, որ հավիտենական կյանքի ինքը մտած, քանի որ չի ավարտում հավիտենական կյանքին, ուզում ես երկրի վրա երկար ապրի, էլի։ Բայց իշքան երկար ապրես, մի կամ մի օր մեռնելու ես, այդպես չի։ Մենք որպես քրիստոնյաներ պետք է ուզենանք լավ մեռնել։ Ինչ անշնակում լավ մեռնել։ Լավ մեռնել նշանակում է մեղքերի ազատ, խոստովանված, ամեն հաշիվները փակած երկրի վրա, մենք դիտ էս այսպես ցանկանանք մեռնել, որպեսզի այսպեսի մեսայջ մեռնելուց հետո հավիտենական կյանք ունենանք, որտեղ իշքան երկար ապրենք, չխոստովանված, մեղքերը չներված, եթե մեռնենք, գնալենք հավիտենական մահ, հավիտենական տանջանք։ Դրա համար մենք որպես քրիստոնյաներ պիտի մտածենք հավիտենական կյանքի մասին, պիտի մտածենք, որ հենց այսօր կարային վերջը գա, վաղը կարային վերջը գա, չէ, եւ մենք մտածենք, որ ոչ մի պարտք չունենալ ոչ Աստծո հանդեպ, ոչ իմ եղբոր կամ քրոջ հանդեպ։ Մեր մեղքերը խոստովանված, մաքրված, հրաժարված մեր մեղքերից Քրիստոսին, այսպես պիտի ընդունենք եւ ձգտենք ուրեմն հավիտենական կյանքի, աստվածային կյանքի, ոչ թե այս աշխարհում երկար ապրել։ Մարդիկ ցանկանում են տեսնել տարբեր երկրներ, այցելել հայտնի վայրեր, հայտնի մարդկանց հետ զրուցել եւ այլն։ Եվ ես տեսնում եմ, որ այս երիտասարդները հետ որ շատ են աշխատում, այս մի հատ բան կա, մեծահասակներ միգուցե չիմանաք, միգուցե իմանաք, Facebook-ի անունով ինչ-որ բան կա, այնպես որ մարդիկ իրանց նկարները նկարում դնում են այդտեղ, որ մնացածները տնան ուրախանան։ Ուրեմն, եւ ես տեսնում եմ այս երիտասարդները, որ ով ուր գնում է, նկարում են էսի եւ գնում են։ Այսօր մտանք էսիջ տեղը հաց կերանք, այսօր մտանք գնացինք այնի տեղ արձան, էսինչ արձան, էսին, ամեն ինչ գրում են, որովհետեւ սա մարդու ցանկությունն է, մարդ ուզում է նոր վայրեր մտնի, մանավանդ հայտնի վայրեր լինի, չէ՞։ Ես Փարիզում եմ եղել, Ռոմում եմ եղել, ես էսիջ տեղն եմ մտել, ի՞նչն է հայտնի Հայաստանում, հիմա ի՞նչ են ռեկլամանում, Երևան մոլն է, ես Երևան մոլում առաքում եմ անում, գրում եմ Facebook-ում։ Այսինքն այդ հայտնի բաները ուզում են այսպես մտնել, տեսնել եւ ցանկանում են։ Սա ցանկությունն է, այս աշխարհի մարդկանց ցանկությունն է։ Մի մտածեք, մենք բոլոր այդ տեղերը լինելու ենք եւ ավելի լավ ձեւով ենք լինելու։ Ոչ մենք ոչ միայն ամբողջ աշխարհն ենք լինելու, այլ ամբողջ տեղերքն ենք մենք պատտելու եւ տեսնելու։ Աստված մեզ խոստացել է այս բան։ Հազարամյայի ժամանակ, երբ որ մենք սկսենք թակավորել Քրիստոսի հետ, մենք լինելու ենք այս ամեն տեղերը, ամեն ինչ տեսնելու ենք։ Մի մտածեք, թե Աստված այդպես բան է, մի քանի հոգի գնում են ամբողջ աշխարհը ֆռում են, սրիկաներ են փողը մարդկանց թալանելով գնում են Եգիպտոս, Փարիզ, Ճապոնիա, բան, մենք էստեղ Քրիստոսին հավատացողներս խեղճ ու կրակ նստում ենք, չենք կարող Երևանից դուրս գանք գնանք Սևան հանգստանանք։ Այսպեսի բաներ մի մտածեք, Աստված այս ամենին չէ պահում, այլ զավակներին մեղքից է, ուզում է մեղքից մենք մեզ պահի, ուզում է մեզ բանանի, բայց այս ամեն ինչը մենք ունենալու ենք, Աստված ամեն բան տալու է մեզ եւ կատարյալ ձեռով է տալու, եւ այդ ամեն ինչից մարդը զզվում է, մարդը ինչքան էլ ունենում է, միշտ զզվում է, միշտ ուզում է ավելին ունենա, բայց մենք այն ժամանակ կատարյալ ենք ունենալ եւ ուրախանալու ենք, ամենտեղ տեսնելու ենք, ամեն վայր այցելելու ենք, ճանաչելու ենք ամենահայտնի մարդկանց, Պողոս Առաքյալի հետ ենք զրուցելու, Գրիգոր Լուսավորչի հետ ենք զրուցելու, պատկերացնում եք, այսպիսի բաները Աստված մեզ պատրաստել, սիրելիներս, այս աշխարհի ամեն ինչ իր ցանկությունների հետ կգնա եւ կկորի, մենք ցանկանանք երկնայինը, ցանկանանք ուրեմն Աստվածային։ Մենք պետք է ցանկանանք, այսինքն Աստծուն տեսնել, ահա ամբողջ ցանկությունների կատարելությունը։ Դա այնց ավելի բան ոնց կարելի, եթե մարդը Աստծուն տեսնի, չէ՞, այս մեզ խոստացված է այս բանը։ Ասում է, երբ որ Հիսուսը գա, տեսնենք իրեն, չէ՞, պիտի իրանման լինենք։ Այո, ինչպես որ է։ Եվ սա է բոլոր ցանկությունների թագուպսակը, Քրիստոսին հանդիպել, Աստծուն հանդիպել։ Իսկ ինչպես մենք կարող ենք Աստծուն տեսնել։ Ասում է, Երանի սրտով մաքրուններին նրանք որ տեսնեն Աստծուն, այսինքն մենք պետք է մեր սիրտը մաքրենք, որպեսզի Աստծուն տեսնենք։ Այսինքն ի՞նչ ցանկություն որ կա, ի՞նչ ցանկություն որ մենք ունենք, հիմա չունենք, հետո ունենալու ենք, այս բոլոր ցանկությունների կատարելությունը Աստծուն տեսնելն է, Քրիստոսին տեսնելն է։ Եվ սա մի ուղություն ունի, մի ձև ունի, որ մենք մեր սիրտը մաքրենք ամեն տեսակի պղծությունից,
ամեն տեսակի չարությունից, ամեն տեսակի մեղքից եւ տհաճ բաներից որ Աստված չի վարանում, չի ցանկանում, որ մենք մեր սրտի մեջ ունենանք։ Շատ կարևոր է, որ մենք մաքուր սիրտ ունենանք։ Մաքուր սիրտ ունեցողներին Տեր Աստվածը երանի է տալիս, ասում է՝ «Երանից ես մաքուր սիրտ ունեցողներ, դուք Աստծուն պիտի տեսնեք»։ Եվ նույն բանը Պողոս Առաքյալն է ասում, ասում է՝ «Կատարելագործեք ձեր սրբությունը, առանց որի ոչ մեկ Աստծուն չի տեսնելու»։ Չէ՞, ոչ մեկ չի տեսնի Աստծուն, եթե ուրեմն սրբություն չլինի։ Այսինքն մաքուր սիրտ ունենալը սա նույն սրբության կյանք ապրելն է։ Եթե մեր սիրտը մաքրենք, մեր միտքը մաքրենք եւ մեր սիրտը, որտեղ հոգին է մեր բնակվում, մաքուր լինի, մեր ցանկությունները, մեր ուրեմն մղումները, մեր առաջնահերթությունները ճշմարիտ լինեն եւ մեր միտքը մաքուր լինի, սուրբ լինի, մենք սրբության կյանք ապրենք, կյանք կապրենք եւ սա էլ մեզ կտանի մեր այդ գլխավոր նպատակին, գլխավոր ցանկությանը, որպեսզի տեսնենք Աստծուն եւ փառավորվենք Աստծո հետ, Աստծո միջոցով։ Հիմա մենք մի հատված մի սաղմոս կկարդանք միասին այս ցանկությունների հետ կապված, որպեսզի տեսնենք ինչ հատ ցանկանում սաղմոս երկում։ Նախ կարդանք 38 սաղմոսից մի տուն, 38-ի 9-ը, նայք ինչ ասում Դավիթը. «Ով Տեր, քո առջև է իմ ամբողջ ցանկությունը, եւ իմ հեծեծանքը քեզանից չի ծածկվել»։ Մեր ցանկությունները Աստծո առաջ են։ Աստված գիտի ինչ ենք մենք ուզում մեր սրտի մեջ, ինչ ենք մենք ցանկանում, Աստված գիտի, Աստծո առջև է։ Դավիթն էլ ինչ-որ բաներ ցանկանում, Աստված տեսնում էր մեր ցանկությունները։ Մենք խոսեցինք, նորից է երրորդ անգամ ուզում կրկնեմ, ներող կրկնեք սրա համար, մենք խոսեցինք այս բաների համար, որ մենք որպես քրիստոնյաներ նաև մենք մարմին ունենք եւ մարմնական կարիքներ ունենք եւ մարմնական ցանկություններ ունենք, որը նորմալ է, բնական է, Աստված ուզում է մեր այդ ցանկությունները բավարարվի, բայց մենք խոսեցինք առաջնահերթությունների մասին, այսինքն մենք որպես քրիստոնյաներ պետք է բաներ ցանկանանք, որը մարմնից վեր է, որը հոգեվոր է, որտեղ բաներ կա, որ մեր մարմնական ցանկությունները խանգարում են Աստվածային, այս բաներից մենք պետք է հրաժարվենք, սրա մասն է խոսքը, առաջնահերթությունների մասն է խոսքը, ճշմարիտ ցանկությունների մասն է խոսքը, ճշմարիտ ցանկություններ, եւ Աստված այս մեր ցանկությունները կտա մեզ, նաեւ կտա այն, ինչը որ այս աշխարհի մարդիկ իշխանը ուզենան, չեն կարող հասնել։ Աստված իր որդուն Հիսուս Քրիստոսին տվեց մեզ, մնացած բաներն ի՞նչ են, որ չտա։ Եվ եկեք 37-րդ սաղմոսը կարդանք եւ ավարտենք։ Փառք Տերը, որդուն եւ Սուրբ Օրդուն, ամեն։ Այս սաղմոսը ահագին տես ցանկությունների մասին խոսքը ուշադիր լսեք։ «Չարագործների պատճառով մի խռովվիր եւ անօրենություն գործողներին մի նախանձիր, քանի որ շատ շուտով հնձվելու են խոտի պես ու կանաչ խոտի պես թառամելու են. Տիրոջը հուսա եւ բարություն արա, որպեսզի երկրի վրա բնակվես ու իսկապես լիանաս. Նաեւ տիրոջը հրճվիր եւ նա քեզ կտա սրտիդ փափագները. Տիրոջը հանձնիր ճամփատ ու նրան վստահիր եւ նա կիրագործի այն. Եվ քո արդարությունը դուրս կբերի լույսի պես ու քո իրավունքը կեսօրվա պես. Հանգստացիր տիրոջ մեջ ու համբերատարությամբ նրան սպասիր. Մի խռովիր իր ճամփաներով հաջողություն գտնվողի պատճառով, խաբերությամբ գործանող մարդու պատճառով. Դադարիր բարկանալուց, վերջ տուր զայրանալու. Մի խռովիր, որպեսզի չարիք չգործես. Քանի որ չարագործները կորչելու են, սակայն տիրոջը սպասողները երկիրն են ժառանգելու»։ Տեսեք, որ ասացի չէ, մեզ ամեն բան տրվելու ժամանակին, մենք երկիրն ենք ժառանգելու։ «Քանի որ կարճ ժամանակ ևս եւ ամբարիշտը կչքանա, կփնտրես նրա տեղն ու չես գտնի»։ Սակայն հեզերը կժառանգեն երկիրը ու խաղաղության արատությամբ ուրախանան։ Ամբարիշտը արդարի դեմ դավ է նարում ու նրա վրա կրճտացնում է ատամները. Տերը ծիծաղելու է նրա վրա, որովհետև տեսնում է նրա օրհասը. Ամբարիշները սուր քաշեցին ու լարեցին աղեղները աղքատին ու կարիքավորին տապալելու համար եւ ուղիղ ճանապարհով ընթացողներին սպանելու համար. Նրանց սուրն իրենց սիրտն է մտնելու եւ նրանց աղեղները կոտրտվելու են. Արդարի ունեցած քիչն ավելի լավ է, քան շատ ամբարիշների ճոխությունը.
քանի որ ամբարիշների բազուկները ջարդվելու են, բայց Տերը արդարներին նեցուկ է լինում։ Տերը գիտի ուղիղների օրերը եւ նրան ժառանգությունը հավիտյան է լինելու։ Չար ժամանակներում չեն ամաչելու, ուսովի օրերին բավարարված են լինելու։ Իսկ ամբարիշները կորչելու են եւ տիրոջ թշնամիները գառնուկի ճարպի պես են լինելու, սպառվելու են, ցնդելու են ծխի պես։ Ամբարիշը փող է առնում ու չի վերադարձնում, իսկ արդարը ողորմում ու տալիս է, քանի որ նրա օրհնածներն են ժառանգելու երկիրը, իսկ նրա կողմից անիծվածները կորչելու են։ Բարի մարդու քայլերը սահմանվում են տիրոջ կողմից, ու նրա նա հավանում է նրա ճանապարհը։ Եթե անգամ ընկնի, ամբողջովին չի կործանվի, քանի որ Տերը բռնելու է նրա ձեռքը։ Մանուկ էի և ծերացա, բայց չտեսա, որ արդարը լքված լինի կամ էլ նրա զավակը հաց մուրալիս։ Միշտ ողորմում է ու փող տալիս, և նրա սերունդ նորթնված է։ Հետ կանգնիր չարից ու բարի քարա և հավիտյան ապրիր, քանի որ Տերը սիրում է իրավունքը և իր սրբերին չի լքում, նրանք հավիտենության պահպանվում են, իսկ ամբարիշների սերունդը կորչելու է։ Արդարներն են ժառանգելու երկիրը և հավիտյան բնակվելու են նրա մեջ։ Արդարի բերանը իմաստություն է խոսում, և նրա լեզուն իրավունքն է հայտնում։ Իր աստծո օրենքը իր սրտի մեջ է, և նրա քայլերը չեն սայթաքելու։ Ամբարիշը դիտում է արդարի և հետամուտ է նրան սպանելուն, սակայն Տերը նրա ձեռքը չի թողնի նրան և դատվելիս չի դատապարտի նրան։ Սպասիր տիրոջն ու պահիր նրա ճամփան, և նա քեզ կբարձրացնի երկիրը ժառանգելու համար, և ամբարիշները կկործանվեն, դու կտեսնես դա։ Տեսա ամբարիշտին շատ զորացած ու մի կանաչ դափնու պես տարածված, բայց նա անցավ և ահա չկա։ Իսկապես փնտրեցի նրան, բայց չգտնվեց։ Նկատիր կատարյալ մարդուն, նայիր շիտակին, քանի որ այդ մարդու վերջը խաղաղություն է, իսկ անօրենները կորչելու են միատեղ, ամբարիշների վախճանը կորուստն է լինելու, իսկ արդարների փրկությունը տիրոջից է, նեղության ժամանակ ինքն է նրանց զորությունը, և Տերն օգնելու է նրանց ու ազատելու է, նա ազատագրելու է նրանց ամբարիշներից, փրկելու է նրանց, քանի որ նրանք իրեն են վստահում։ Կուզենայի ավարտելուց առաջ հիշենք նաև Հոբ արդարին, որ ամեն ինչ ուներ, շատ հարուստներ, բայց իրահույսը Աստծո վրա էր ունի։ Սատանան ասեց, որ հարստության համար ես պաշտում, ամեն ինչ տվել ես իրան, լիք երեխա ունի, հոտեր ունի, առողջություն ունի, մարմինը առողջ է, ամեն բան, բայց Աստված ասեց, այս ամեն ինչը կվերանա և դու կտեսնես, որ Հոբը ինձ պաշտում էր իմ համար, ուղղակի Աստուն սիրում էր դրա համար պաշտում, և այդպես էլ եղավ, ամեն բան վերացրեց, և թե Սատանան խայտառակ եղած փախավ, թե բոլորը տեսան, որ Հոբը իրոք Աստուն պաշտում էր Աստծու համար։ Այսինքն Հոբը, որ ավետարանը չուներ, որ օրենքը դրգրված չէր, իր սրտի մեջ ուներ Աստծո օրենքը, առաջնահերթը իր համար Աստված էր, կարևորը Աստված էր, հոգին ավելի էր կարևորում, քան թե մարմինը, հոգևորը ավելի կարևորում էր, քան թե մարմինը։ Ինչ պետք է մենք ասենք, սիրելի քույրերս, որ ունենք օրենքը, ունենք ավետարանը, ունենք այսօրվա խոսքը, որ Պողոս Առաքյալը մեզ ասում է, որ հոգեով քայլեցեք, մարմնի գործերը սպանեցեք, և մենք մեր ցանկությունները մարմնականից վերև չեն բարձանում, մեր ցանկությունները լրիվ մարմնական են, մենք քրիստոնյա անունը վերցրել ենք, բայց այս բարձր կոչմանը համապատասխան չենք ապրում, ինչ ենք մենք անելու։ Մենք չենք կարող Աստծուն տեսնենք, մեր ցանկությունները երկրի վրա են, մենք այս երկրի վրա պիտի մնանք։ Եկեք փոխենք մեր միտքը, փոխենք մեր սիրտը, փոխենք մեր ցանկությունները, մեր զգացմունքները, որպեսզի ամեն բան ուղղված լինի, ուղղորդված լինի դեպի Աստված, դեպի Աստված, դեպի Աստված ճանաչողությունը, որպեսզի կարողանանք Աստծուն փառավորել մեր մտքով, մեր լեզվով և մեր գործողություններով, որպեսզի Սուրբ Երրորդությունը միշտ փառավորվի և թե կյանքում, թե հավիտյաններում, թող Տերը փառավորվի մեր բոլոր գործերի մեջ, թող մենք կարողանանք աղու լույս լինենք մեր շրջապատի մեջ, թող փառավորի մեր Տերը և փրկիչը Հիսուս Քրիստոսը, ամեն։